Բարև ձեզ։ Բարև ձեզ, ես էսօր 10 րոպե ուշացումով միացել եմ ձեզ, բարի լույս եմ մաղթում բոլորիդ, չենք մոռանում ժպտալու մասին, չենք մոռանում, որ մենք առողջ ենք ապրելու, ապրել և պետք է շարունակենք։ Ես այսօր նոր մի բան եմ մշակել, իհարկե օգտվելով եւս դիետոլոգների խորհրդից եւ տեսությունից, հասկանալու համար ինչպես անել, որպեսզի կողքի մարդիկ չխանգարեն մեզ ճիշտ ծնվել եւ ճիշտ ապրել, մենք փորձում ենք նրանց ներգրավել մեր խաղի մեջ եւ փորձում ենք այնպես անել, որ մեզ միանան շատ-շատերը, կլինեն ընտանիքի անդամներ, կլինեն մեր ընկերները, ընկերուհիները, դա սկզբում լինում է մարզման նման մի բան, մրցակցման նման մի բան, որից հետո միմյանց օգնում ենք, պատրաստում ենք նույն սնունդը և սնվում ենք նույն կերպ և առողջ ենք ապրում և կորցնում ենք ավելորդ կիլոգրամները, որոնք մեզ խանգարում են, դա կլինի յուղային տեսքով, այսինքն ճարպային տեսքով, կլինի մեր ջրիքանակը օրգանիզմում քիչ կամ շատ, իհարկե բազմիցս ասել եմ եւս նշում եմ, որ ամենաճիշտ և պրոֆեսիոնալ մոտեցումը կլինի, եթե դուք հետազոտվեք, որից հետո արդեն կկարողանաք հասկանալ, թե ինչն է պակաս և ինչն է ավել, բարի լույս եմ մաղթում բոլորին և եւս հաղորդություն եմ խնդրում ուշացման համար միացում այսօր շատ վատարիմ հեռախոսներից մեկի պատճառով, որը ես անպայման կհետազոտեմ եւս եւ կհասկանամ ինչն էր խնդիրը, եւ դա հանձնում ենք արյան անալիզ, ճնշման անալիզ, սիրտ, թոք, լյարդեն, ամեն ինչ, ինչ որ կախված է մեր առողջությանը, շնչառությանը, չենք մոռանում, որ ավելորդ ճարպակալումը եւ քաշը կարող է խանգարել առաջինը մեր հոդերին, մեր սրտին, ճարպակալում կստանա մեր լյարդը և ավելի դժվար կսկսենք շնչել, առողջ ենք ապրում, շարունակում ենք, և այսպես նախատեսելու համար ավելի ընտանեկան ինչ-որ դիետաներ, սնունդ և ճիշտ կալորիկացում հաշվելու համար ես ձեզ օգնում եմ և ասում եմ թվեր, որոնք պետք է կամ սննդի գշերքի վրա կշրելուց հետո ընդունել, կամ իհարկե ցանկալի է, որ դուք նայեք մյուս իմ տեսագրությունները, որտեղ ես հասարակ անձեռոցիկի վրա բերել եմ օրինակ, թե գարնիրը, բյուլոկը և ուգլիվոտը, ինչքան կներեք ուգլիվոտը, բյուլոկը և գլիչատկան ինչքան է պետք ընդունել օրվա մեջ, 3-5 անգամ սնվում ենք, չենք մոռանում, նշանակում ենք մեզ համար այն ժամերը, որոնք շատ կարևոր են, և սկսում ենք սնվել, ուրեմն նախաճաշին կարելի է օգտագործել օրինակի համար 100 գրամ խաշած գրեչկա, 1 հատ ձու, որի մեջ պարունակում է սպիտակուց, որը շատ առողջարար է, ճաշին ուտում ենք խաշած բրինձ 90 գրամ և հավի կոտլետ, կարող ենք մեզ թույլ տալ 90 գրամի չափով, որը բավականին շատ է, այս չափ, մի հատ, այսինքն կոտլետ, հաստ նորմալ կոտլետ և ընթրիկին խաշած ձուկ 90 գրամ և խաշած կարտոֆիլ, դա գալիս է 2 հատ 90 գրամը, բայց մենք չենք սահմանափակվում այդ 3 հատով, դա կարող եք կրկնապատկել հասկանալու համար, այսինքն կարտոֆիլը կարող եք հանել այդ ամեն ինչը, նորից կրկնելով ուտում եք օրը 5 անգամ ամենաշատը, քնելուց 2 ժամ առաջ նույնիսկ կարելի է ուտել, մոռացեք այդ միֆը, որ ասում են 6-ից հետո արգելված, ընդհակառակը 6-ից հետո մենք ավելի ենք սկսում սնվել սխալ, որովհետև երբ որ մենք սկսում ենք զգալ քաղց, մենք մոռանում ենք մեր դիետայի և առողջությունի մասին, ձեռքերը հասնում են միջև սառնարան, չնայած ես բոլորիդ խորհուրդ եմ տալիս սառնարանից վերացնել ուղղակի այն ամեն ինչ, ինչ որ արգելված է մեզ ճիշտ ապրելու համար, և կարող ենք ուտել, իսկ մարդիկ, ովքեր ունեն սովորություն ուտելու քաղց, մարդիկ, ովքեր սովորություն ունեն ուտելու յուղայնություն, այստեղ ես հայտնաբերել եմ Ռուսաստան շատ լավ դիետոլոգներից, շատ դաժան դիետոլոգներից մեկը կա, ես հիմա որպեսզի չսխալվեմ, Ալեքսանդր Կանդրաշովը, ինքը առաջարկում է ուտել արգելված սնունդ, ինչու եմ ասում ամենադաժան, որովհետև նա ամենադժվար, կարելի է այսպես ասել, հիվանդների, մենք բոլորս այդ առումով հիվանդ ենք, եթե չգիտենք առողջ սնվելու կանոնակարգը, ուրեմն եթե մենք սովորենք ուտել յուղային կամ քաղցր, մենք պարտադիր մի օրը նշանակում ենք ասենք յուղային սննդի օր, այն բոլոր բաղադրատոմսային տեսակները, կալորիաներով, որ ձեզ ներկայացրեցի, մի ժամն է կտրում, ասենք, չգիտեմ, ճաշի ժամը, ժամը 3-ին, անպայման ձեր ուտելիքը ուտելուց հետո օգտագործում եք մի յուղային բան և չեք խառնում ոչ ջրի հետ, ոչ հացի հետ, այսինքն չգիտեմ, նույնիսկ մայոնեզը, որը թունավոր է մեզ համար, դու կարող ես գդալով 1-2 թեյ գդալ ուտել, որպեսզի ստանաք այն սնունդը, որ ցանկանում է ձեր օրգանիզմը, որը
Շատ շնորհակալ եմ, որ այստեղ արդեն դուք նշեցիք, որտեղ եկեք դիետոլոգներից, շատ հաճելի է, որ դուք եւս հետևում եք թե ռուս, թե եվրոպական, թե ամերիկյան դիետոլոգների հետազոտություններին եւ մի քանի արված արդեն աշխատություններին, եւ այսպես մենք չենք խառնում, այսինքն եթե դուք այդ օրը ընտրել եք ուտել մայոնեզ մի անգամ այդ ժամին, որպեսզի հագնա ձեր ցանկություն ձեր օրգանիզմը, կամ չգիտեմ, շոկոլադ, բայց փորձում ենք շոկոլադը ընտրել ոչ միջուկային, այսինքն հենց ինքը մաքուր շոկոլադ ենք ուտում, մենք չենք կարող խառնել, դա ինչ-որ մի բանի հետ, այսինքն չենք կարող ուտել խմորեղեն, չենք կարող ուտել պեչենի, այսինքն մի բան, որի մեջ ավելացրած են էլի բաղադրություններ, քիմիկատներ, կատեգորիկ սպանիչ բաներ կան, որոնք արգելված են, եւ նույնիսկ բժիշկներն են հաստատում, ոչ միայն դիետոլոգ բժիշկները, այլ բժիշկները, ովքեր սրտի են, լյարդի են, թերապևտ են եւ այլն, որովհետեւ նայեք, եթե դուք փորձեք որևէ անոթի մեջ լցնել ջուր, որից հետո ավելացնել յուղային բաղադրություն, այն միանգամից հալվում գնում է, կամ մեղը, նույնիսկ մեղը հալվում գնում է, եւ ոչ մի ճարպակալում, կարելի ասել, չի առաջացնում, եւ զուգահեռ ասենք վերցնում, թեկուզ երշիկ, եթե դուք ուզում եք ուտել, դուք կարող եք ձեր ճաշի օգտագործումից հետո վերցնել, որ դա մեր դեղն է, որից հետո մենք կարող ենք թույլ տալ մեզ այդ թույնը, թույնի հետ միացնելով ինչ որ մի քաղցրեղեն, միասին փորձեք այդ ապակյա ջրով լի տարայի մեջ լցնել եւ մագնիսը դրսի կողմից հպել այդ տարային։ Ես ձեզ խոստանում եմ, որ միանգամից կկպնի այդ քաղցրեղենը։ Դա մեր օրգանիզմն է։ Ես ձեզ էլի եմ ասում, մեր օրգանիզմը անոթ է, որի մեջ կա ջուր, եւ սխալ օգտագործման դեպքում անպայման պայթելու է այդ անոթը։ Ուրեմն այստեղ ինձ գրել են, ես ուզում եմ բարձրաձայն կարդալ. Բարև ձեզ, Նաիրա ջան, ես այսօր սկսել եմ մրգով, 12-ին ուտելու եմ տավարի փապկամիս կոտլետ ջերոցում, պատրաստված այնուհետև յոգուրտ բնական, հետո կաթնաշոր եւ դդմիկ, ինչ կասեք, մի րոպե, յոգուրտ բնականը ինչի մասին է խոսքը, այն ինչ որ դուք գնում եք խանութում, դա բնական չի, դա արգելված է եւ լի է կալորիականությամբ եւ քիմիկատները, որը սպանում է, նույնիսկ ասեմ են յոգուրտները, որոնք կան, եւ տալիս ենք մեր բալիկներին, դա շատ սխալ է, ես խոստանում եմ, որ դսմիկը կոտլետի հետ շատ ընդիր համադրություն է։ Խմիչքներից Դավիթ ջան ասեմ, որ ալկոհոլային խմիչքներից անընդհատ գրեթե խոսում են, որ վնասակար են եւ արգելում են մեր օրգանիզմի նյութափոխանակությունը, պարունակում են շատ կալորիաներ, նաեւ սառեցնում են այն, ինչը որ կատարում է ջուրը եւ ճարպը միասին, ալկոհոլը արգելում է եւ շատ դանդաղեցնում է։ Մի օրվա օգտագործման ալկոհոլը խանգարում է ձեզ երկու շաբաթ կիլոյա կիլոգրամներ կցելուն, եւ շարունակելով ասեմ, որ 3 օր առաջ ինձ մի աղջիկ գրել էր Herbalife-ի մասին, իհարկե ես հաջորդ օրը ունեցա այն պատասխանը, որը բժիշկների կողմից էր եւ դիետոլոգների կողմից էր առաջ բերված եւ խոսել էին, շատ հումորային բաները եւս գրում են մեկնաբանություններում, եւ որպեսզի կիսատ չմնար իմ գիտելիքը եւ այն գիտելիքը, որ ձեզ պետք է ներկայացնեի այն տեղեկությունը, ի ուրախությունից անկախ իմ կամքից Մոսկվայից եկավ մի տղա, որը ինձ շատ ծանոթ էր, Ստյոպը, որին ողջունում եմ։ Ստյոպը եկել էր Հայաստան եւ ուղղակի հանդիպեցինք որպես ընկերներ, եւ նա խոսեց Herbalife-ի մասին։ Ես ցանկացա տեսնել, թե դա ինչպես է կատարվում, ուրեմն ես ձեզ խոստանում եմ, որ երկու շաբաթ անց ես ձեզ կտամ ճիշտ պատասխան, ճիշտ կխոսեմ ավելի, թե Herbalife-ը ինչ է ներկայացնում։ Նայեք, այսօր ես չալարեցի, առավոտյան գնացի տուն, կշռվեցի, գրեցին իմ նունդեղ ժիրոբշի, ժիր վնուտրինի, костная масса, биологический возраст и тому подобное. Здесь написано все. Ես խոստացել ենք, մենք գրազ ենք եկել, այսպես կարելի ասել, որ մի շաբաթ ես ծնվում եմ այն ուտելիքով, որ ես ինքս ցես խորհուրդ եմ տալիս եւ ապրում եմ։ Այստեղ կան վնասակար ուտելիքներ, որի մասին մենք արդեն խոսել ենք, Herbalife-ի կարիքը չկար, որ ես ձեզ ասեի, իսկ այս կողմումը, թե ինչ ճիշտ ծնվել, եւ կան ավելորդ լուծույթներ եւ հաբեր, որին ես դեռ դեմ եմ, բայց ես որպեսի ձեր առաջ սխալ դուրս չգամ, ես ինքս ինձ վրա դա փորձելու եմ, իհարկե վաղ կա որոշակի, չնայած վստահում եմ Ստյոպին, որ նա ինձ չի թունավորի եւ չի մերցնի, եւ ես ամեն օր, բացի 3 շաբթի 4 շաբթիները, առիթ կունենամ ձեզ հետ խոսելու եւ ներկայացնելու այն, ինչ որ իրականում կա։ Ես հիշելով եւ նայելով ձեր մեկնաբանությունները, դիետայից հետո, առողջ սնվելուց հետո ինչ խնդիրներ կարող են ունենալ մեր եղունգները, ինչպես կարող են նրանք ճակճիկել, դեղնել, ես այսօր շատ լավ մի վայրում եմ, շատ կարևոր ինձ համար, դուք շատ անգամներ
Այս տարածքին պետք է ծանոթ լինեք, որովհետև իմ կերպարը Լուսին մեծ մասամբ օգտվում էր այս գեղեցկության, եղունգների գեղեցկության եւ առողջության կենտրոնում։ Ես շատ ուրախ եմ, որ Հայաստանի Հանրապետությունում եւս զարգացել է եղունգի խնամքը։ Մենք ունենք շատ արդեն սրահներ, որտեղ կարող ենք գնալ եւ խնամել մեր եղունգներին։ Հիմա արդեն կարող եմ բոլորին բարևել։ Բարև ձեզ, իմ հրաշալի մասնագետներ։ Ես շատ ուրախ եմ, որ նկարահանումները կատարվել են այստեղ, ու ես այսօր առիթուն եմ ներկայացնելու արդեն ձեր սրահը, եւ մասնագետների օգնությամբ մենք կպարզենք, թե դիետիկ սնունդից առողջ սնվելուց ինչ վիտամիններ են պակասում, եթե իհարկե նրանք պակասում են, թե չէ։ Այստեղ տեսնում եք, ինչ պրոֆեսիոնալ ամեն ինչ հարդարված դրած է։ Ի դեպ ասեմ, այս իմ իրերն են, այտենց չի, որ թափրտված դրած է։ Ներողություն եմ խնդրում, որ ձեր սեղանին եմ։ Բարև ձեզ, Յուլիա ջան, այստեղի մասնագետ խորհրդատու եւ ադմինիստրատոր եւ մենեջեր։ Ուրեմն ես ամբողջ տեղերում ինչքան գալիս եմ, այսինց հետաքրքրումը ինչ են սրանք։ Սա բրոշեր են, Fashion Drag-ի Անահիտ Ղազարյանի։ Ահա։ Հա, որոնք ուղղակի ներկայացված են այս սրան, դա Եղունգի համար ընդհանրապես տրամադրություն է բարձրացնում, ես դες կարող եմ ասել։ Այստեղ եւս զարդեր կան։ Լավ, ես հետո կանրադառնամ, որ մատերը ավելի գեղեցիկ լինեն, իմ մատերին կփորձենք հասկանալու համար։ Ես ուզում եմ, որպեսզի մենք առաջանանք, եթե կարելի է, եւ նկարեմ նաեւ ոտքերի հարդարման ձեր տարածքը, որը իրականում շատ պրոֆեսիոնալ է արված։ Ես բախտի բերմամբ թե պատահմամբ շատ երկրներում եղել եմ եւ իհարկե այցելել եմ այսպիսի, նայեք, ինչ ռոմանտիկ, ինչ հաճելի, ինչ բույրային եւ հոտային վիճակ է։ Այստեղ իմ հարստության մասին խոսում, ես այնքանով եմ հարուստ, որ ես ունեմ շատ լավ գործընկերներ եւ ունեմ շատ լավ մասնագետներ, ովքեր կարող են խորհուրդ տալ։ Ես ուզում եմ այստեղ հերթով անցնենք, հա, ես կարելի է, չէ՞, նկարել ձեր գործընթացը ավելի շուտ։ Սա կոչվում է շիլակ, հա, գել։ Ահա, ի դեպ, կան շատ մարդիկ ասում են ասեկոսներ, որ վնասակար է եղունգի շերտի համար։ Ես ուզում եմ, որ մասնագետները արդեն խոսեն այդ մասին, ինչքանով է վնաս, ինչքանով է օգուտ, եւ արդյոք պետք է անընդհատ շիլակ անել, թե ոչ։ Բոլոր ոչ բնական բաները վնաս են, բայց պետք է անել 3 անգամ այդ հանգստանալ ընդմիջումներով։ Շատ ամենակարևոր չփոքեն, ինչ որ հաճախորդներ շատ։ Այն ինչ որ ես արել եմ 3 օր առաջ։ Շատ շնորհակալ եմ։ Այո, չնայած իմը լից քեր արված, բայց ես ձեռքով փոքել եմ։ Աննա ջան, ես հեսա կպատասխանեմ ձեր գրածին, Անահիտ ջան, կպատասխանեմ։ Հիմա անցնենք մեր մյուս մասնագետին, մի քիչ էստեղ երկար նստեմ, որովհետև դուք հիմա ազատ եք, ձեր հաճախորդը կների ինձ, կարծում եմ, որը պետք է նստած լիներ իմ փոխարեն, կարծում եմ ես եւս կօգտվեմ այսօր ձեր ազատ ժամանակից, եւ այսպես մենք խոսում ենք առողջ ապրելակերպից։ Ի դեպ, դուք եթե ուզում եք, կարող եք բռնել եւ մեզ օգնել այս կողմից այսպես։ Ահա, շնորհակալ եմ։ Էս էլ։ Ահա, այդպես։ Ուրեմն կան երևույթներ, որ մենք ամենուր հանդիպում ենք երևույթները Facebook-ում, գրում են լիմոն, կացախ, չգիտեմ ինչ, ի դեպ նորից եմ շեշտ գնում կացախի վրա, դա մահացու կիսլատա է օրգանիզմի համար, չի կարելի օգտագործել։ Ես ուզում եմ, որպեսզի դուք ասեք, ինչ վիտամիններ են բնական ճանապարհը, ասենք, հետո արդեն անցնենք այն նյութերին, որոնք արտադրում են շատ բրենդներ, որը եւ դուք աշխատում եք։ Ինչ է պետք անել, ասենք, մարդը կամ ժամանակի կամ ֆինանսի հնարություն չունի, որպեսզի դիամունային հետերի, բայց արդեն ճակճկոցներ են նկատվում։ Բնական պայմաններում կարելի է օգտագործել լիմոնն շատ լավ։ Ես փաստորեն այն ինչ որ Facebook-ում կարող են դնել լիմոնի մեջ, որը շատ լավ է ավելի A վիտամինն է շատ լավ օգտվում լիմոններին։ Այսինքն նկան են կլոր բաներ կարելի է կաթացնել լիմոններին 3 օրան, եւ 1 ամիս կարելի է անել։ Ամեն օր։ Ամեն օր։ Ուշադիր լսեք, ամեն օր երեկոյան կարող ենք անել, եթե ի դեպ Յուլիա ջան այդտեղ լինի Եղունգի հետ կապված կոմենտներ, դուք կարող եք արդալ եւ ասել, որպեսզի մեր մասնագետները ճիշտ պատասխանեն, որտեղ ես այդքան գաղափար չունեմ Եղունգների առողջ ժամից։ Իսկ դեղն էլ ինչի հետ է կապված եւ ինչպես կարելի է վերացնել չհաշվելով ծխելը։ Եղունգները հիմնականում դուք ապքեն նշեցիք, որ ցայլուց, բայց նաեւ լինում է, որ մուգ գույնի մանիկյուրներ օգտագործելու դեպքում է լինում, դրա համար
կարևորը որ մուրգույն մանիկյուրքսերից հետ առաջ օգտագործել պաշտամիտ շեր, բազա։ Ճիշտ է, ես այն անգամ գնացի ուրիշ սրա, ես դավաճանեցի գնացի ուրիշ սրա, չեմ ուզում անուն նշել եւ ես ասում եմ, եթե մի բանը վատ է, ես երբեւե դա չեմ գովազդի։ Ու այդ մասնակետը քսելուց հետո ես որ մաքրեցի սևեր, մյուս մասնակետին հարցրեցի, ասես տակից այն բազա պետք է օգտագործել անպայման։ Էդ այն անգույն չէ, այստեղ չկա։ Այս յուղն է, որ ասում եք։ Իմ մատերին որ սենց քսում է, միշտ սենց կաթացնում է։ Հավկանակ է շատ լավ, քտիպուլան։ Ու ինքը ասում է։ Հիմա նայեք, օրինակ իմ եղունգները շատ բարակել են, ես ուղղակի տենց լաքապատել եմ, որպեսզի չերևա այն ինչ-որ պատիվականում կա, ու ահա որ բարակ է, հստակ լիմոն, ավիտամին պետք է օգտագործեմ, իսկ երբ գալիս եմ ձեզ մոտ, ու ես ունեմ այդ ժամանակը, եւ այո, ես հարուստ եմ, ունեմ մասնագետներ, որոնք զբաղվում են ինձնով, անդադ այդ շեշտում եմ, որտեղ շատ շատ են գրում մեկնաբանությունները, դրա համար պետք չի հարուստ լինել, դրա համար պետք է ցանկանալ դիմացիներին ճիշտ խորհուրդներ տալ եւ ժամանակ գտնել մասնագետները, որ կիսվեն անվճար Եվ ձեզ տեղեկ պահեն, հարգելիներս։ Ուրեմն հիմա, եթե բարակի, ես անում եմ լիմոն, ու երբ որ գալիս եմ ստեղ, դուք ինչ եք անելու, ինձ հետ։ Մենք ունենք շատ լավ խնամք, եւ որ վերական հավի այդ ռիսկից հետո, շիլակից հետո, եթե բարակում է, դա կերածին խնամքն է։ Հստեն բացի մազերի կերածինից կան նաեւ ողկների կերածին ունենք, որը որ ինքի իր մեջ կարունացնում է ժայ յուղ, որը որ շատ օգտակար է յուղերի համար, վերականգնում է շատավորումը, վերացնում է յուղին առաջացած սպիտակ կելիքներ, որ բոլորը ծախումները վերականգնում է դա եւ անցնում է ու Բայց ես վերջից ոչ նվեր եմ ստանում, ոչ գետիկներ, կարող եմ մի բան ասել։ Կարող եմ որ մի բան պիտի փոխեք։ Շնորհակալ եմ շատ, ես դեռ այստեղ կվերադառնամ, որտեղ սպարտատիտուսն եմ, որ եթե դուք ժամանակ գտնեք ինձ համար իմ յաղումները վերամշակեք, որովհետև եթե հիշում եք հարգելիներս նույնիսկ շատ շատերը կային, ովքեր դիտում են իմ հետևորդը, նկատում են իմ ամենօրվա մանիկյուրի գույնի փոփոխությունը։ Ես անկեղծորեն պետք է խոստովանեմ, որ այո, ես կարող եմ շատ մազին, ունքին, դեմքին այդքան չհատկացնեմ, բայց մարմնին եւ յեղունքների պարտադիր ես ուշադրություն եմ դարձնում, որտեղ ինձ համար կնոջ խնամքը սկսվում է յեղունքներից։ Դա իրականում եմ ասում, նույնիսկ երբ որ նկարահանման էին գալիս, եթե գտնեմ քեզ հերոստասերիալով, բոլոր մասնագետներին ասում եմ այդ մասին, ինձ համար կարևորը խնամված մատերը, խնամված յեղունքները։ Անցնում ենք այնտեղ, որտեղից ես սկսեցի արդեն, բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Այստեղ արդեն խոսեցինք վիտամիններից, ամեն ինչից, ես ուզում եմ, որ խոսենք ավելի այս տարվա բրանդներից, ինչն է մոդայիկ, ինչն է նորաձև, մարդիկ ինչ կարող են օգտագործել, որ գույներն են, որ չհաշված դրա, որ հայազգու մեկ է սևամորցները, շատ սիրում եմ փայքնում այդպես ինչ-որ բաներ, որի ես կատեգորիկ դեմ եմ, ու իհարկե թողի զներեն են մարդիկ, ովքեր այդ ճաշակի տեր անձնավորություններ են։ Կողքից չենք սեղմի, որ չանջատվեն։ Ահա մի ռոպե, դա դասական է համարվում, հանգիստ, հանգիստ կարող եք ձեռքի ձեռք տակից անում ենք, որ մեր ձայնը պարզվեց լսվի, այս տակի ձեռքիցը, ահա, կարմիր գույն, մեր դասական կարմիր գույն, ես ինձան ավելացնեմ, որ չկան այնպիսի կարմիր երանգները, որոնք չստազեն յուրաքանչյուր մարդու, ուրեմն հիշեք հարգելի կարմիրը, երբ որ կարմիրում եւ բարձրաձայն ասում եք ինձ կարմիր գույնը չի սազում, նշանակում է դուք չեք գտել այն մինիմում 300 երանգի մեջի կարմիրը, որը ձեզ իդեալական կդարձնի, շարունակենք, դա նաեւ յեղունային է վերաբերվում, շրթներքին, հագուստին, կոշիկների եւ այլն։ Որ մոդայից խոսում եք, մեզ մոտ արդեն տենդենս կա, եթե ինչ-որ բանը տրենդ է, կապչուի սազի, չսազի, բոլորը ստանում ենք։ Հիմա խնդրում եմ ինձ բարձրացան այս էք, այդ փայլերը, զմփուլիկները, նորաձև չեն, վերացրեք այդ զմփուլիկները ձեր մանրից, խնդրում եմ։ Այո, ինչ որ ունի կարմիրը, ինչպես դասական է միշտ մոդայիկ է։ որ գոյություն են, այսպես այստեղից ծաղիկի կեսը սկսվում է, ես նկարելով գնում ենք, ավարտի ենք հասցնում, դա այս տարվա հետ, դա ըստ ճաշակի է, դա տրենդի հետ կապչումի, դա նորաձևության հետ կապչումի, իսկ առաջ կա այն կարծիքը, որ շուտերը և յուղերի գույնը պետք է նորը սազեն իրար, պետք է նույնը լինեն,
բայց ոստիկանը կապույտ մոնիտորի հետ դժվար կապի շատեր կամ սև մոնիտորի հետ, այսինքն դա շանդարիդաս է եկել, ինչպես նաև պայուսակ առաջ կոշիկ էր պարտադիր պետք է համադրենք, հիմա դա արդեն նորաձևը չէ, եւ ասում եմ կարծում եմ այն մասը, որտեղ ես միշտ նկարահանվել եմ, հասմիկ գնա միշտ եղել իմ մասնագետը հերոստասերիալում ողջույն հասնիկ բարև ինչպես եք լավ ես մի հատ հասարակ բանի վրա խնդրում եմ ուշադրություն դարձնել հիգիենայի եւ այն ինչ որ նորմալ մարդկային է այսինքն դիմակը պարտադիր որպես մարդը թունավորում ունիսկ չէ նյութերից չստանա որտեղ ես գիտեմ որ շատ դեպքերում նյութեր կան որ թունավորում են չէ թե հոտը թե համը ի դեպ մոռացա ասեմ ստերիլիզացիայի մասին, որը կատարվում է ենկողում, որը ներկապային արգելված է, որտեղ գործընթացը ինչ որ գնում, խոսքը չի գնում, դներեք պիտի թվով նշեն 12-13 հազար դրամանոց էլ կարոտկայի մեջ, որ դնում եք ու անօգուտ ընդհանրապես լույս է վառվում, դու ես էստեղ եղել եմ առաջ, ես գիտեմ, հասնի դուք չեք կարոտ էին եղել, եթե խոսքը գնաց սկզբից ռիսկի մասին, տեսնում ռիսկ հավաքած եղունգ եք մշակում, ինչքան ժամանակ եք պետք այն վերամշակել, այսինքն պետք է ո՞ր սահմանին եղունգը հասնի, որ նորից երկուսից 4 շաբաթ այդ անհատական եղունգները, ոնց որ հիմա հենց մի քիչ գալիս են, ես միանգամից գնում անում եմ, դա նորմալ է, նորմալ է, եթե ձեզ դա նեղում է, իհարկե նորմալ է. Իսկ էլի դիտամի պակասից է որ բանա լինում սենց այն որ մեջից եղունգը բացվում է թե մաշկը ո՞նց է փոփոխության ենթարկում սենց է ի նկատում եք լիցքի տակ չէ լիցքը չէ բնականը հերտավորվում է բնական եղունգը դա բնականը դիտամինի պակաս չառաջնում միայն դա այսինքն խնդիրը չի ոնց որ մաշկն է անթատ ռելաքս ուզում ապրի սենց մի հատ ադապտացիա է անում մաշկի փոփոխությունը դիտամինի պակաս իսկ գիտեմ որ ասում են շատ դեպքեր որ կուրտիկուլան չի կարելի կտրել որովհետև ավելի է սկսում աճել ես այդ խնդիրը ունեմ որովհետև մի անգամ առաջին եւ ցավոք սրտի ոչ վերջին անգամ ինքը կուրտիկուլանը կտրել փաճարով ես ամեն շաբաթ եմ գնում ոչ ոքերը մաքրել դա եթե մաքրելի բնականից պետք է հեռացնել թե թողել որ այդպես ավելի բնական մնա կողքից մի քիչ միսիկներ քան անընդհատ անել եւ աճացնել ինչպես մազնանալու եթե ճիշտ անել անընդհատ չեն աճացնի ու հիմա ամեն ինչ ավելի զարգանում է առաջանում ասենք հիմա կա սուկոյ ապարատային չիպ կա եվրոպեսկի չիպ կա որը աճին տենց չի ազդում, եթե ամեն ինչը ճիշտ անես, դա չի նշանակում։ Այսինքն, եթե մեր եղունգները մշակում են որպեսի շուտ երկար են, մսրի տեսքով այդ կուտիկուլ ասվածը պետք է քիչ 4 ունեմ, ես 4 չի ստան չեմ ընդունել միշտ, բայց այս բանից հետո, որտեղ ես ունեմ այդ խնդիրը, չնայած որ բոլոր մատնահարդարները միշտ ասում, որ մի ամնար երկար են, գեղեցիկ կարջ վիճակում ունիս, մենք հիմա կարող ենք գնալ և ես արդեն նունե ջան հասկանամ ինչ եք անում, որպեսի դիտորդներն են հասկանան, մեկս մեկին օգնելով, այսօր պետք է աշխատենք, որ տեսնենք ինչ մասկաներ այո կան եղունների համար հարգելիներս, մասկաներ եւ նյութեր են օգտագործել, որպեսզի իմ այդ բարակած եւ կարծում եմ 10 պրոցեդուրա չէ պետք է արվի։ Այսինքն եթե ես մարմնի մասկաները քսուկները պետք է առաջացան սկսվի։ Եկի լավ մոտ եմ նեկ ու երկուսից ճանմեն մեսի, կաղա կեսլեղ հավիսնի ստել, շնորակալ եք շատ, ահան, ես կարող եմ մի երկու րոպե շփվել, մինչև դուք պատրաստեք ձեր նյութերը։ Ահա, սիրելիներս, ես հետ եկա, ուրեմն ասեմ, որ առաջին անգամ են անելու ինձ հետ այդ գործընթացը, որտեղ ես երբևէ տենց չեմ ունեցել անվորակ եղունգներ բաներ, բայց սխալիս պատճառով ես պոկեցի ու բարակացրեցի, ոնց որ թուղթ լինի, խարտել անգամ շատ դժվար է, հիմա ես ուզում եմ հասկանալ, թե ինչ է կատարվելու, նաև ուզում եմ այս փաստը արձանագրենք, որ պարտադիր բժշկական ամեն ինչը մաքուր հիգենիկ չոր մաշկի համար դիմակ դեմքի, ես ձեզ կպատասխանեմ, դա գրավոր ուղիղ միացումից հետո, դա կեստեղ տեսնենք ինչ են էլի գրել, չի լսվում, հա, այդ դեպքում մենք կդնենք մոտ, որպեսի լսվի, այստեղ գրել են, ինչից է դեղնում, եթե ուզում ենք հարգել ժողովուրդ ձեր եղունգները չդեղնի, մածուն կսեք, կարծում եմ սա հումորի տեսքով էր, որովհետև դեզան չանեք, մածունը կսում են մազերին միայն, դեմքին, և դեմքին, ահա, վայ, այսենց անենք, փոխենք, շնորհակալ եմ շատ, որ դուք ինձ օգնում եք, ուրեմն եթե ինչ-որ բան ենք անում, խոսում ենք, բարձր նեղ անձնական գաղտնիքները խնդրում եմ չբարձրաձայնել, որովհետև ես իրականում
մասնագետի են, սա սպիրտ է ժողովուրդ, որ եթե չեն կամ անդրվածվել կամ այդ պահին հարմար չէ, մաքրում են ձեռքերը, իդեպ շատ հարմար են ռեստորանների, սրճարանների համար։ Հայաստանում արդեն բերել են և վաճառում։ Ձեռքերը զուգահեռ դալ է առողջության հետ կապված, որտեղ դրսից բերած բակտերիա կարող է ձեր կյանքի համար մահացու լինել։ Չեմ վախեցնում, միայն իրական գյուզալ մանիկյուրս գնաց։ Կմոտեցնեք, ես չեմ ներում, թող մարդիկ էլ տեսնեն, թե ես ինչ օրի եմ հասցրել, իմ ես կողքից սենց բաներ եմ լինում։ Այդ տարկիշերը չենց բիլակցել, չէ։ Տեսնում եք, հարգելի մասնագետներ, հազար տարվա եթե տենց վարձրաձայնում եք, ուրեմն կարողացեք կորցնել հազար տարվա մոտ։ Մեզ մոտ արդեն սովորույթ է դարձել, ասել, 10 տարի այդ գործի մեջ են, 15 տարի այդ գործի մեջ են, գործի մեջ լինել չի ինձ նշանակում լավագույն մասնագետ դառնալ։ Գնացեք սեմինարների, մասնակցեք, դա շատ կարևոր է, դեր օրվա վրա ժամ-ժամի տեխնիկայի նման զարգանում են ամեն մի հնարավոր բաներ։ Ինը շատ ահավոր են մատերս։ Չէ, ասում։ Հույս կա կվերադառնան ամուսին և միամունները բնականից իրականում շատ երկար լինում են, ուղղակի բալիկի խնամելու պատճառը, որպեսզի չծակեմ։ Հարցեր կան գրած։ Չկան շատ դառը, հետո են գրել, 4-ից հետո։ Դի խորտվի։ Մի թեթը։ Հա, չէ, չթեթը, ասի դրայից են, որ անում է։ Իսկ ընդհանրապես որ վրայից խարտում ընդը կարելի է։ Եթեր շիլակ եմ կանում, ապայման յուղայի շատը պետք է հանում։ Հա, դա վրայի յուղարկում, այլ էին ասել, մորացել էի։ Հարգելի տղամարդիկ, որոնք այդքան ոգևորված ասելում են այս էլ մատիկը տակից անեք, որ ձայնը լսվի, շնորհակալություն։ Հարգելի տղամարդիկ, որ դուք այդքան մտածում եք, ինչի՞ եմ ես մենակ կանանց մասին խոսում, ասեմ ավելին, որ տղամարդու եղունգի խնամքը ավելի, դուք կարող եք բարձրացնել կարխալի դեպ, այսպես անեմ։ Իմ եղուններն էլ է որակազրկել, շուշեր տավորվում է, ջարդվում եք, ուղարկեք ինչ անել, որպեսզի վերականգնեմ այն։ Ուրեմն մենք խոսեցինք Տաթև ջան վիտամինների մասին, բացատրեցինք այդ մասին, դուք իհարկե զստայում, որ նորից տեսագրություն սկզբից կնայեք, որտեղ ես իմ Facebook-յան էջում գցնամ, եթե ոչ, ուրեմն գալիս ենք Colorboom Nail Studio և մասնագետների շնորհիվ ստանում ենք, հետ ենք վերում մեր այն եղունները, որոնք կատարյալ էին, այսը 4 բանի մասին է խոսքը։ Շնորհակալություն, այսպես կողքից վերցնում ենք, իրան բռնում ենք։ Կասեք, լավ, ես էս, ա, ճիշտ է, շատ ճիշտ հարց է, Գայանե ջան, սնկային դեպքում, երբ որ եղունների սունկ է առաջանում, ինչ կարելի է անել։ Ժշկի մատարացին։ Այս դուծերում դասընթացներ անցկացվում են, թե ոչ հարցնում են։ Ներկապային չեն անցկացնի դասընթացներ, բայց պլանավորում են։ Ներկապային չկա, բայց ես ուսին եմ, որ շուտով կլինի։ Այո։ Ես նենց ուրախացա, որ եկա Հայաստան, այն ժամանակ Ամերիկայում էի, եկա Հայաստան ու տեսա, որ ևս նեյ ստուդիաներ են առաջացել, որոնք շատ իրականում պետք են։ Ուտ դրանով ես կարող մոտեցնել ոնլայն արդիք։ Մեր մասնագետները եղունք սարքել ու տեղ խնդրում եմ, որ ինձ օգնեն և բռնեն այս ամեն ինչը։ Այդտեղ ինձ ինչ-որ մեկը գրել է գրազը լավ բան չի, ես գրազ չեմ ասում կաղամոլության կամ ինչ-որ բանի, դա իմ առողջության համար է, եթե դուք նայել եք տեսագրության սկզբում Herbalife-ի հետ կապված, մենք ուղղակի այդպես ընկերական որոշել ենք, թե որ մեկս ավելի ռացիոնալ ես ճիշտ ենք օգտագործում ժամանակը և այն սնունդը, որ մենք ուտնենք։ Ընդհանրապես դրա մասին է խոսքը։ Այն գործընթացը, որը ներքին խոհանոցային է, դուք կարող եք գաղտնի ստանալ ինձ վրա շուտ տալ, որպեսզի մարդիկ այդ մասնագետ չդառնան եթերին։ Շնորհիվ, որովհետև շատ դեպքերում, այո, մարդը բավական է ընդամենը մի անգամ նայի, ես իրեն ցնում եմ, որ նա մասնագետ է։ Ինչ էի ասում, հարգելի տղամարդիկ,
Այդքան որ դուք ունեղում եք, որ ես կանացից եմ խոսում, ասեմ, որ հարգելիներս ավելի շատ պետք է խնամք եւ ձեզ եւ ձեր երեխաներին, դա ամոթ չի, դա ընդհանրապես ես տենդենց եմ նկատում, որ շատ-շատ տղամարդիկ զբաղվում են արդեն իրենց խնամքով երեխաների, չնայած որ սա կոչվում է միայն անանց համար է, չէ՞, ստուդիան։ Դե տղամարդիկ եւս այցելում են։ Ոյ, մի ուրախություն, մի շատ լավ, որտեղ ես ձեզ անկեղծեմ, ասում ճիշտ է, ազնվականը շատ քիչ են խոսում, բայց նույնիսկ իմ անցյալում ես ողջունում եի այն մարդուն, որը կողքից է, որը խնամում երեխաները, երկյանում չեմ տա, եւ դա միայն ողջունելի է։ Կինը ավելի է սթափում եւ հասկանում, որ խնամքը երբեւե ուշ չի լինում եւ խնամքը պետք է թե տղամարդուն, թե կնոջը, դա շատ ճիշտ լավ բան է։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ շատ։ Շիլակից հետո ինչքան ժամանակ պետք է հանգստանա երեխաները։ Գայանը սիրելիս դու քեսից ես միացել մեր ուղի եթերին 3 անգամ շիլականելուց հետո պետք է 1 ամիս, հա, ես հիշում եմ, որ անին այստեղ մեզ երկու շաբաթ հանգիստ է թողնել։ Երկու շաբաթ թողում ենք հանգիստ երեխաներին, հետո նորից անցնում ենք մեր, ես ասում եմ, չէ՞, միշտ կիսատ են մտնում ուղի եթերն այն, բայց ես շատ շնորհակալ եմ իմ հետևորդներին, որոնք պարտադիր հետո տեսագրությունը նայում են, եւ նաեւ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր նայելուց հետո չեն զլանում եւ բացաբար են անդրադառնում։ Դուք ավելի շատ եք մեր մասնագետներին եւ ինձ ուշ տալիս, գրել են այդտեղ, գրել են, ուրեմն փոխում ենք էկրանը, այս կողմ նկարում ենք իմ մասնագետին տվյալ պահի նույնային, այսպես վերցնում ենք, շնորհակալ եմ, չենք սեղմում։ Ես կարդում եմ արդեն մյուս մեկնաբանությունը, Նարջան, Սարգիս ջան, այդպիսի բաները չեն ասում ինձ եւ բան, բայց որտեղ է, վայ, հաձրակնստները նկատել են, արդեն ասեմ ձեզ, Ray-Ban է, իդեպ, ասեմ իմանաք, դա էլ է առողջության համար, իդեպ մոռացա ասեմ, որ կլինի ակնոց, կլինի նույն հեռախոսը, նույն փայտը, ամեն ինչը կախված է առողջության հետ։ Հիմա մենք ուշադիր նայում ենք, թե նունան ինչ է անում, նույնիսկ fake ակնոցը եւ fake սկսած օծանելիքից ամեն ինչը, սկսած սեղանից կարող է մեզ թունավորում առաջացնել, որովհետեւ նյութերը այնպիսին են, որ չի կարելի օգտագործել։ Այն նաեւ խորհուրդ կամ, որ սա հենց այն պրոցեդուրան է, որը որ այդ գերաձինը երկու շաբաթ կարող է օգտագործվել շլաքը հանելուց հետո։ Ահա։ Ինչպես ասեմ, ինքը գերաձին շուտ մտնա, որ ձեզ մոտից կարող են գնել։ Ոչ, մեր մոտից չեն։ Կարող եք նույն օգտվել։ Ուրեմն չեմ գովազդում ես այս ապարատուրան չեմ գովազդելու, որովհետև դա յոգուտ ինձ չի կոնկրետ լինի։ Գուցե նաև հնարավոր է, որ նայեք նույն ֆիրման, նույն բրենդը դեմ է լինում նրան, որ իրեն գովազդում կոնկրետ ես։ Կարող է նա ունի իր դեմքը արդեն գովազդող եւ այլն։ Դրա համար մենք խոսում ենք մեր մասնակիցներից, որոնք այսօր ասենց կարող կարելի է պարկել այստեղ կարևոր բան է, ուրեմն կարևոր եթե բան է, ահա այսպես ենք անում, կարդում ենք մեր կարևոր մեկնաբանությունը, ես միայն ուրախանում եմ, ֆիրման ինչ շիլակ են օգտագործում։ Լուքսիո։ Ինչ լուքսիո։ Լուքսիո։ Ո՞ն համար անծանոթ է։ Բյութիքս։ Բյութիքս։ Այսա ես բոլորը սիրելիները սամպանում մոտ տեղից կնկանեմ, որպեսզի դուք տեսնեք։ Վայ Տաթև ջան, ես գիտեմ, թե դուք ինչքան ուշադրեք իմ ուղի եթերներին։ Նայրա ջան, յոգները դեռ ոչինչ, շատերին պետք է խնդրել, որ իրենց մազածած գույթը խնամեն, մենք այդ մասին կխոսենք մի շաբաթ, ես խոստանում եմ ձեզ, կգնամ կոսմետոլոգների մոտ եւ այդ մասին մենք կխոսենք։ Չէ, բայց յոգի խնամքը ավելի կարևոր է, ես վստահեցնում եմ։ Սիրելիներս, չենք մոռանում։ Շատ իրականում եմ ասում, ես անջատել եմ ձախ կողմը, սրտիս կողմը անջատել եմ ու դիրել եմ այս պահին կոնկրետ տվյալ պահին, որպեսզի զբաղվի իմ եղունգներով եւ մշակմամբ, բայց շնորհակալ եմ, որ մյուս հեռախոսս մոտեցրեցիք իմ մշակման ընթացքին։ Սիրելի տղամարդիկ, խոսեցի եւ կիսատ մնաց, վաղը ես ամբողջ մի 45 րոպե խոսելու եմ ձեր առողջ ապրելուց, ձեր մասին, ձեր մաշկից, ձեր մարմնից, ձեր գենետիկական կոդից, եթե այդպես կարելի է ասել, եւ ինչպես կարող է սնունդը ձեր հորմոնալ ճիշտ ուղղվածությունը փոխի շեղի, դա չի նշանակում նույն սեռականների մասին չի խոսքը, այլ զուտ առողջական բժիշկների տերմիններով հատ-հատ ամեն ինչը ներկայացնելու եմ ձեզ վաղը, որպեսզի ավելի պարզ լինի։ Ես միայն այն ինչ որ խոսում եմ չի վերաբերում կոնկրետ կանանց իգական սեռին, դա նշանակում է, որ ձեզ էլ է վերաբերում եւ լավ կլինի, որպեսզի դուք, այո իհարկե, ես երկու ձեռք ունեմ, ասեմ ավելի, նույնիսկ ես կարող եմ ինչ սրայլեր եթերից հետո եւ որ մասնագետը ազատ լինի, անեմ ոդկերի խնամք, հետո կպատմեմ։ Իդեպ ոդկերի խնամքի մասին, տեսեք, ես շատ ճիշտ տեղ կանգնեցի, ես ունեմ խնդիր,
որը տարիներով մասնակիցները ուզում են, մենք հայերը սովորել դրանասեր մսի մեջ են մտնում երևույթ, որ գիտեմ սխալ է, մսի մեջ չի մտնում, մսից ինչ-որ բաներ չէ առաջանում, որ պիտի հանել, ուժել, մի խոսքով դա դուք անում եք և ինչպես է դարվում։ Նաև ինչը բութերը, հա, մեծ մասամբ ինձ հետ էլ ասեմ, լուրջ խնդիրներով մենք չենք զբաղվում, որովհետև քիչ մասնագիտական են։ Բոլոր իմ հետևանքները տեղյակ են, որ ինչ քիչ խնդիր դիմում եք, մենք ուժիշտ դիմա, հետո արդեն եթե ասում են, որ մասնագիտները ուժիշտ պետք է, համոզվում եմ իսկապես խորհուրդ տալ մարդկանց, որ եթե ունեն այդպիսի խնդիրներ, առաջինը դիմեն ուժիշտին, քանի որ մեզ մոտ այդպիսի սովորություն կա, ոնց որ արտաքին ինձ սկսում ուշադրություն դարձնում, բայց անտեսում ենք են ներքնում, ինչ խնդիրներ ենք մոտ կա, ու դա ամենալով ավելի է խորանում, նույնպես որ ես իսկ։ Մենք սուրախանում եմ, որ բոլոր խորհրդատու մասնագետներ ասում են, ինչ որ ես ասել եմ, որովհետև ես միշտ վախենում եմ սխալ լինելուց, բայց քանի որ ես ինքս օգտվում եմ եվրոպական ռուսական դիետոլոգների եւ մասնագետների, ուզի շատ շնորհակալ եմ, որ դուք եւս ասում եք։ Այո, մենք ուղղակի շատ ենք առաջարկել նմանատիպ խնդիրների համար, մենք մեր մասնագիտական կարգով օգնենք ամեն ինչով, բայց ինչ որ կախված է դիշների օգնությամբ, դա մեր աշխատանքը չէ։ Ինձ նարինեն է գրել Վարդանյան Ամերիկայում, նա իմ հրաշալի մատնահարդարի հրաշալի ընկերուհի, Երևանից անմիջապես հետո իմ եղունգի խնամքով երկ կողմից զբաղվել են առան, որը ուղղակի փայլուն ձեռքեր ունի, սովոր է տարբեր երկրներում եւ բան, բայց հիմա ցավոսատի ամենայն միացյալ նահանգներում է ես կարոտում եմ եւ Գայանան հարցնում է կրունկների ճակելու մասին, ինչ խոսք կտա Գայանա ջան, ուրեմն քեզ ասեմ հետեւյալը, ուրեմն այդքան անալիզներ հանձնելուց հետո, եթե ոչ մի խնդիր չկա ներքին ինչ-որ բան, նոր հիմա հարցնում եմ, ինչ կարելի անել հարգելի մասնագետներ, եթե որևէ առողջական խնդիրներ չկան, կրունկների ճակը շատ առաջանում է ոտաբոբի քայլելուց, այսպես ասեմ, որը որ շատ ճակի սովոր են տանը ոտաբոբի քայլել եւ զարմանում են, թե ինչի համար անցնում կրունկների ճակ առաջանում։ Նաեւ ասեմ, էլի ես ու տեղեկությունով գիտեմ, որ ջրի քիչ օգտագործումից էլ է դառնում, չորանում է մաշկը եւ չի սիրում այն, ինչ որ սիրում է։ Իսկ դա ռեժիմներ կան, որոնք փակացում են եւ քանի անգամ մարդ պետք է գա եւ խնամի իր այդ ամենը, այդպես ասեմ, բնականաբար հենց ճիշտ ժամանակին խնամ փակացնելու կրունկներին ժամանակ առ ժամանակ պետք է արդի դիտի դուր, որովհետեւ չպետք է բաց թողնել այդ պրոցեդուրան, որովհետեւ ամեն մարդ իր ժամանակային քանակի կարիք ունի եւ ավելի խիստ մասնագիտական ասեմ, արվում են մասկաներ, ֆիլինգներ, շատ բաներ արվում կրունկների համար, որ մեր հենց ստուդիայում արվում է ժիր պելեզիա կոչվածը, որը որ խոր վնասված ճաքերի համար է օգտագործվում, այդ ամեն ինչը նպաստում է կրունկների առողջության։ Շնորհակալ եմ շատ, շատ Յուլիա ջան, այստեղ ինձ գրել են իմ արդեն հետ կապված, ես հիմա ուզում եմ պատասխանել ձեր հարցին, ես ոչ մի տոմայի, սուկ այսօր չեմ օգտագործել, դա իմ մաշկն է, որը հարցը ես ասեմ ավելի առողջ ապրելակերպի հետևանքի, առողջ սնվելու, ճիշտ վիտամիններ սնվելու եւ ոչ մի ավելորդություններ մեզ չէ թույլ տալու։ Իդեպ իմ հետևում դուք տեսնում եք արդեն մանիկյուրների շիլակների տեսականին, որը ես խոստանում եմ ինձ կհիշեցնեք, որ վերջում մոտեցնեմ եւ ցույց տամ, թե ինչով ենք զբաղվում ենք։ Արհասարակիշտ օնլայն ստուդիան կսում, եթե ես չեմ լինում նկարահանման կամ չեմ լինում բեմում, Տաթև ջան, ես առհասարակ չեմ շպարվում, ես ոչինչ իմ դեպքում չեմ կսում, իսկ եթե ես ինքս պիտի անեմ իմ վիզաժիստներին կամ հարմարջիկան, ինձ ժամանակ չունեմ, օգտագործում եմ ՄԱԿ ֆիրմայի կսուկ, այդ արդեն տարիներ շարունակ եւ ուրախում, որ Երևան մոլում կա հենց ՄԱԿ ֆիրմայի ներկայացուցիչները արդեն այստեղ են և օգտագործում, բայց ես ինչքան օգտագործի մազա անթա չի կարելի օգտագործել, որովհետև ինքը առաջացնում է մազա առաջանում, հա, դες կարելի ասել։ Այն քիթ է նաև, դու կարող ես դրան նույնիսկ կողմ որպեսի հավասար դալ, եթե դու դժվար չի, մեր մասնագետին ես այսօր տանջում եմ արդեն։ Ահա, բացի հասկան դուք եք եղել որի տարիները, ամենից տարիները արի չեն դարձել հասկանալը։ Ուստի դուք եք գրել ինտոմային սուկի հետ կապ։ Այ, բայց մոտ արա էլի։ Այսպես անեմ, որ դեռ համոզվեմ, հա։ Բայց ի՞նչ լավ է, որ դուք ազատ էիք այս ժամին։ Եթե ես ձեզ ասեմ, ես ասեմ, որ դուք նկարելի մի այլ գործության սրահ, որտեղ իմ ապահովդարը պետք է ներկայացնել, եւ ես ուրախ եմ, որ այդ սրահը չստացվեց, եթե ես եկան այն մասնագետների մոտ, ովքեր
բաղվում է, մենք ունենք ուտյուր բալիքյուր, ուտյուր բալիքը դանդաղ սովորում է արդեն, թե ինչպես է հարդարել իր եղուրները և ինչպես է հարդարում այլիկը։ Վայք։ Յուրաքանչյուր կին Սարգիս ջան պետք է իրեն հետևի և խնամի, եթե նույնիսկ գումար չի ունենում, տանը դժվար չէ որոշակի բաներանել, որ խորհուրդ տվեցին մեր մասնագետները, ես կարծում եմ շատ մասնագիտական բաներ են, որոնք ոչ բոլոր մասնագետները կբարձրաձայնեին, բայց շնորհիվ ես ստուդիայի, որտեղ ես այլ եմ իմ նկարները և մերժում չեմ ստացել, եկել եմ որպես իմ նկարեմ իրենց գաղտնի գործողությունները, ձեզ ապահովեցին որոշակի տեղեկությամբ, որ դուք իմանաք, թե ինչպես է արվում այդ ամենը։ Այդ նույն մերսման պրոցեսում ենք մենք, այդ տեղ ևս ողջունում ստանալ ռելաքս, ստանալ հաջույք, շփվել շատ ընտիր մասնագետների հետ բարեհամբույր, ի դեպ ինձ առաջարկում սուրճ կամ թեյ, ես սուրճ չեմ խմում, բայց թեյը անպայման այս ռելաքսից հետո պետք է ընդունել մանավանդ կանաչ և հուսական թեյի մասին է խոսքը։ Այստեղ էլ բարև ձեզ։ Երկու հեռախոսով ենք աշխատում, երկու էջերի համար ենք աշխատում, ի դեպ YouTube-յան էջեր եք բացվել իմ անունով, որ դեռ չեմ ով է դարել, բայց եթե լավ բան է արել, շնորհակալ եմ իրեն, ես կտեղեկանամ այսօր, դա շատ հեշտ է անել, հասկանալու համար լավ առումով, թե որ մի ընկերներից որ մեկն է փորձել անակնկալ ինձ համար, այսպես մերսում ենք, բարևույս Քրիստինա ջան, այսօր խոսում են Եղունգի խնամքից, որի մասին հաճախակի ինձ գրում էիք և ասում էիք և հարցնում էիք, բայց քանի որ ես այդ աստիճան չեմ կարող ամեն ինչից այդքան լավ գաղափար ունենալ, հետևաբար ես դիմում եմ մասնագետներիս օգնությանը։ Այսպես սա պետք է ինձ այսպես թողնենք, չէ՞, կարծում մանիկուր չի։ Ոչ մի բան պետք չի անել, 6-րդ անգամից հետո նոր կարող եք լակապատել։ Հիմա ես 6-րդ պետք է գամ այստեղից միանամ ուղի եթե, որպեսի տարբերությունից գանք և հասկանանք ինչ է կատարվում իրականում, շնորհակալ եմ շատ Նունե ջան, ուրեմն դուք հիշում եք, չէ՞, որ սա անունները լավ չեմ հիշում, ինձ թվում է ինձ համար է առաջին արված, որ բոլոր մասնակիցների հենց ուսից մի քիչ ներքև գրված է անուն և ազգանունը, որ իրականում բոլոր երկրներում շատ պրոֆեսիոնալ է մոտեցումը և շատ ճիշտ է, որպես դիմելուց կարողանաս ճիշտ դիմել ու չի ասես, բան դուք կներեք, նա իմ ասմանակ Պողոսյան։ Ուրեմն Սարգիս ջան, ռելաքսի տարբեր տարբերակներ կա, կա կոպիկ, կանուկ և կա նայած մարդ ոնց է սիրում, կոնկրետ հիմա և ոնց է անլաժեշտ, կապչում իդու արդեն ինչ է սիրում կամ ինչ չէ սիրում, հետևաբար պետք է այդպես մերսվի, որպեսզի ավելի ճիշտ լինի, ես ուրախանում եմ, որ տղամարդիկ են միջամտում ես խոսակցություններին, երեկ նույնիսկ ասեցի, որ ավելի շատ ապշում են, երբ որ վիզաժի վերաբերյալ տղամարդն է կարծիք հայտնում, շնայած ես շատ ուրախ կլինեմ տղամարդ վիզաժիստների հետ աշխատել, բայց երբ որ այդ մարդը մասնագետ չէ ու խոսում այդ մասին, այդ ինձ համար ճիշտ ասած մի քիչ տարօրինակ է, բայց երևի ճիշտ է դա, ես գաղափար չունեմ։ Ձեզ վերջացրեցին, շնորհակալ եմ շատ Նունե ջան, ես հիմա ուզում եմ մոտենալ, դուք կարող եք արդեն դարձալ ինձ, ես ուզում եմ հիմա մոտենալ, տակ ես չհասկացա, ես երկու տեղով որ արել եմ, ահա, այսպես, Սարգիս Խաչատրյան, դուք ինձ երկու էջերով եք հետևում, որովհետև երկու էջերով դուք ինձ գրում եք, ես այդպես հասկացա, հարցեր ես տեղ չկան, այս շիլատներն են, չէ, երեխեք, այստեղ են, հենց ես է, սա է և սա արդեն մանիկյուրներն են, չէ, այո, սա լակերն են, Իսկ կան ինչ-որ բաներ, որ ոտքի հարդարման հետ կապված կան գործիքներ, որոնք պետք է ներկայացնել, որ մարդիկ հասկանան ինչով եք զբաղվում, ինչ եք անում։ Մեր օպը, փորձեմ օգնել։
Իսկ այստեղ հարց կա մասնագետներին, չոր ձերքերի մաշկերին ինչ խոնավեցնող յուղեր կամ քսուկներ կան, որ կարելի է օգտագործել։ Նուշի յուղ, կոկոսի յուղ, դեղատներից ժողովուրդ այստեղ չեն վաճառում այդպիսի բաներ, դեղատներից վերցնում են, քսում են և ավելի թարմ են դառնում մեր մատերը։ Ես ուզում եմ այսքանով եզրափակել, այստեղ կան եւս քսուկներ, ուզում եմ հասկանալ ինչի է, սրանք դեմքի են։ Ներկապահին նա իրան բրենդ ունի նաեւ դեմքի քսուկներ, բայց մեզ մոտ ներկայացված են ավելի մեր մասնագիտական բաները, սա նաեւ եղունգների բալզամն է, այն Այրանի կողմից ներկայացված, ունենք ոտքի, ձերքի եւ ամբողջ մարմնի։ Շատ լավ, քանի որ ես դեռ ծանոթ չեմ այս քսուկներին, չեմ կարող ուրիշ բան ասել, եթե դուք խորհուրդ եք տալիս, ես վստահում եմ ձեր խոսքին, ես ավելի լավ ուսումնասիրեմ։ Ես եղունգի բալզամներից նա մեր հաճախորդներն են օգտվում, որոնք շատ ահագին փոփոխություն են տեսնում իրենց եւ ներդրումը։ Շնորհակալ եմ շատ։ Փակեցնող է, վերականգնող է։ Շատ շնորհակալ եմ ձեզնից, շնորհակալ եմ, ամենակայֆ այս պոզիտիվ, հիշում եք, չէ՞, ժողովուրդ, ամեն օր ասում եմ, հարգելի հետևորդներ, ժպտում ենք պոզիտիվ այս պոզիտիվ նոտայի վրա, ես ուզում եմ վերջացնել իմ եթերը, այսպես անենք, որ ինձ էլ պոզիտիվացնի այսպես, այսենց ժպիտով ես ուզում եմ ավարտել և ասել ձեզ բարի օր եմ մաղթում աշխատանքային, բարի հանգիստ աշխատանքում, որովհետև ամեն մարդ պետք է ընտրի այն աշխատանքը, որը հոգեպես իրեն հանգիստ է և սիրելի, չի կարելի հանուն փողի միայն աշխատել, և այն մարդիկ, ում կարծիքով թատրոնը կամ բեմը կամ էկրանը մի քիչ այսօր ինձ հանգստի են տվել, ասում եմ ոչ, չարաչար սխալվում եք, ուղղակի ամեն մարդ պետք է ժամանակ գտնի և նվիրի իրեն հասարակությանը և շփվի, և եթե ունի դրական և առողջարար ինչ-որ մի խորհուրդ, կիսվի և ասի, և նույնիսկ ստանա խորհուրդներ ձեր կողմից։ Շնորհակալ եմ շատ, որ այսօր ինձ նայում եք, հուսով եմ մենք մեր մասնագետների, ես մեր մասնագետների հետ միասին կարողացանք ձեր հարցերին տալ պատասխաններ, եթե ընթացքում կունենաք որոշակի հարցեր, ես մի ամբողջ օր կնվիրեմ նայելու և զանգեմ Յուլիային, որպեսի պատասխանեն մասնագետները այդ հարցին, որտեղ ինձ մենակ դժվար է, ես այդքան բան չեմ կարող իմանալ և չեմ կարող տեղյակ լինել։ Ցտեսություն, շնորհակալ եմ շատ, որ ինձ հետևում էիք։